без цветов же она ж пришла. Я не... за нее букет. Че это? Բարև ձեզ, ներկայացեք, խնդրեմ, Աչիկո ջան։ Երիտասարդ, ներկայացեք։ Քանի տարիք, ձեր, ոչ թե տարիքը, որդի եք ծնվել։ Որդի։ Ինձ հետաքրքիր չի հասարակական, ամբողջ քաղաքը հասարակական։ 72 թիվեք։ Այսինքն, երբ որ տղաները կռվում էին առաջի Արցախյանին, դուք դեռ դեռահաս էիք, ճիշտ է։ Եվ ես էլ եմ ուզում ասեմ, որ դուք եկել եք հիմա հակախոսում եք, Աչիկո ջան, դուք նույնիսկ չեք պատկերացնում, որ օրինակ, Անտոն Քոչ, ես հիմա խոսեմ, դուք լսեք։ Դուք պետք է ինձ լսեք, ես ձեզ չեմ եկել կռվել։ Ես ուզում եմ, որ դուք ձեր ազգի պատմությունը իմանաք։ Արդյոք, տղա ջան, մի րոպե համբերի։ Ես չեմ, որ ձեր նամակիները ստարկում ացեն բան։ Բոլորը բարը ոստիկան։ Մի, մենք պատասխանում եք, չէ, չենք պատասխանում փոխել։ Մենք ընդհանրապես քեզ ուզում ենք մեր պատմությունից ասեմ։ Ես ձեզ այդ կռիվ չեմ անում, Աչիկո։ Ես ուզում եմ քեզ փողը այդ մարդիկ չեն ուզում պատասխան։ Ուզում է, ինքը ուզում է։ Չհասկացա, ես ինչա կատարում եմ, վայ։ Վայ։ Ա, նույնիսկ անունն էլ գիտեք, Սոնա, շատ բարի։ Ո՞վ կարեցի մազկի մեջ դուք ասի ծորնիկը ծնունդա, էլեքստոս։ Աջիկո ջան, արի, ստեղ Սոնա։ Արի, ես քեզ մեր ազգի պատմությունը։ Արի, ես քեզ քո ազգի պատմությունը պատմեմ։ Արի քեզ պատմեմ քո ազգի պատմությունը, ինչի ես գնում բալիկս։ Ինչ են ուզում ձեր հետ խոսեն կամ արդեն ոստիկան, բայց դուք ինչի եք իրancs տեղը խոսում։ Իրancs տեղը չեմ խոսում։ Իրancs տեղը խոսում եք, պետք է չի, խոմ դուք իրancs խոսնակը չեք։ Ուրեմն չենք վիճում։ Դուք ոչ խոստատար եք, մենք չենք, մենք վարկյան, մենք վարկյան, մենք ի՞նչն ենք սանդրում։ Եթե ես հայուհուն, լսեք, ես հայուհուն ուզում եմ իր պատմությունը պատմել։ Դա ի՞նչ ուզում լսի ձեզ։ Դե չլսելով ա որ այսօր վադրությամբ էս եղավ, հասկանում եք։ Ուրեմն դուք չեք ուզում լսել։ Ձեր գործին եղեք։ Եղավ, ես ձեզ հետ չեմ խոսում, ես ծառի հետ եմ խոսում։ Հարգելի ծառ, ուրեմն այս ծառը տնկել են իմ պապան ու մաման։ Ուրեմն ինչպես ա եղել, երբ որ Ալեքսանդր Թամանյանը գծագրում էր Երևան քաղաքը, նա մտածում էր, որ այս փողոցները, քանի որ շատ քիզիչ արև էր լինում ամրանը ստեղ, պետք է լինեին մեծ-մեծ ծառեր, մեծ լայն տերևներով։ Ես ինչ եմ ուզում ասեմ, ուրեմն Ալեքսանդր Թամանյանը գծագրել է ճարտարապետը մեր քաղաքը, դա ստիրակել է Գևորգ Թամանյանին, դա ստիրակել է իր թոռ Ալեքսանդր Թամանյանին։ Ձերքով, բա մեզ հրմշտում են, իրանց ձերքով են դիմավորում, շատ բարի։ Ես շարունակեմ, Ալեքսանդր Թամանյանը դաստիրակել է Գևորգ Թամանյանին և դաստիրակել է Ալեքսանդր Թամանյանին։ Առաջի Արցախյան պատերազմի ժամանակ ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանի թոռը ստեղծել է X ջոկատ, հարգելի մարդիկ, ովքեր ձեզ հայ եք համարում։ Ալեքսանդր Թամանյանի թորը ստեղծել է X ջոկատ, մահապարտների ջոկատ, եւ այդ մահապարտների ջոկատով գնացել են Արցախ պաշտպանելու մեր հայրենիքը։ Այդ X ջոկատում եղել են նաեւ աղջիկ ջան, Կենտկոմի առաջի քարտուղար Գագիկ Քոչինյանը, Անտոն Քոչինյանի զավակը, ով բժիշկ էր, եւ Ալեքսանդր Թամանյանի թոռը, նույնպես Ալեքսանդր Թամանյանը, եւ Անտոն Քոչինյանի զավակը Գագիկ Քոչինյանը X ջոկատում առաջի Արցախյան պատերազմի ժամանակ պատերազմել են թուրքի դեմ եւ ազատագրել են Արցախ աշխարը թուրքի պիղծ ոտից։ Ես ուզում եմ, որ այս երեխաները, ովքեր այդ ժամանակ դեռ չէին էլ ծնվել, իմանան, թե ովքեր են իրենց համար ազատագրել մեր հայրենիքը։ Ընդ որում, Ալեքսանդր Թամանյան ճարտարապետը եկել է թագավորական Սանկտ-Պետերբուրգ քաղաքը թողելով, եւ նա այն ժամանակ դեռ հայերեն չէր խոսում, բայց հայեր հոգովի տարբերություն ձեզ, որ խոսում եք հայերեն, բայց ձեր հոգու մեջ նույնիսկ հային նշույլ չկա։ Ես ուզեցի դա ձեզ ասեմ, բայց դուք չեք ուզում լսել,
Ո՞տեւ ձեր ականջները մենակ սորոսական գաղափարախոսությունն են լսում, եւ դա է պատճառը, որ դուք դարձաք սորոսացիներ, ովքեր ոչ ձեր լավն եք հասկանում, ոչ ձեր վատը, եւ եկել եք այն դեսպանատան դիմաց, ով էսօր վերջի կտոր հացը, դուք մոռացել եք քանի ամիս Արցախը շրջափակման մեջ, ռուս զինվորն է իր վերջի կտոր հացը կիսել հազարավոր հայերի հետ, եւ դուք անամոթաբար եկել եք եւ կանգնել եք այստեղ, եւ ռուսի դեմ եք խոսում, դուք կոչվել չունեք իրավունք հայ, հայը Ալեքսանդր Թամանյանն է, Գևորգ Թամանյանն է, Ալեքսանդր Թամանյանի թոռ Ալեքսանդր Թամանյանն է, Անտոն Քոչինյանն է, նրա զավակ Գոգի Քոչինյանն է, իսկ դուք թափթփուկներ եք, որոնք ծյուրի մացաբար ծնվել են Հայաստան աշխարում, դուք իրավունք չունեք ներկայացնեք հայոց աշխարը, դուք ես նույնիսկ վստահ եմ չգիտեք թե որտեղ են մեր տղաների գերեզմանները, Լեոնիդ Ազգալդյանի եւ ձեր պեսներն է, ձեր կառավարությունն է, որ չթողեց Պիեր Գուլումյանին մենք թաղենք իր շիրմաքարի տակ, վախենալով, պամպերս հագնելով, թույլ չտվեցիք, որ Պիեր Գուլումյանին թաղենք իր շիրիմի տակ, եւ ստիպված տարան Շահումյանի գերեզմանոց, մինչեւ ես թրկահաճյո կառավարությունը վերանա, որպեսի մեր տղաները իրավունք ունենան Եռաբլուրում պարկեն, անամոթներ, դուք ձեր պատմությունը չգիտեք, եկել եք ստեղ հայոց աշխարի, հայոց ազգի անունից եք խոսում, վայ ձեզ, վայ ձեզ բոլոր նրանք, ովքեր սեփական պատմությունը չգիտեն, եւ դրա համար տենց հեշ դառնում եք խաղի ձեռքի խամաճիկ, չուչելներ, ռուսերեն ասած, չհամարձակվեք պղծեք ռուսի դեսպանատունը, չհամարձակվեք, սրիկա եք դուք, եթե դուք փող եք ստանում դրսից, դուք իրավունք չունեք հայ կոչվելու, անոտ ձեզ, Արցախցուն էսօր ռուսն է պահում, իրա հացն է կիսում Արցախցու հետ, անամոթներ!